Այո, եւ իսկապես, այս ամենի մեջ կա ճշմարտություն։ Դրա մասին փաստում է նույնիսկ Wildberries-ի ստատիստիկան, համաձայն որի այսօր Wildberries-ի վաճառողների միայն 20-ից 25%-ն է կարողանում վաճառել եւ ստեղծել եկամուտ։ Իսկ հիմա եկեք հասկանանք ինչու է այսպես։ Այո, իսկապես միլիոններին հասնելու ճանապարհը հեշտ չէ։ Միլիոններին հասնելու համար առաջին հերթին պետք է գիտելիք, համառություն եւ ամենակարևորը՝ ձախողումներից հետո առաջ շարժվելու կարողություն։ Ես դա կփաստեմ իմ օրինակով։ Իմ բիզնեսում առաջին ներդրումը եղել է ընդամենը 800 հազար դրամ, որի վրա ճիշտ գիտելիքներ եւ աշխատանքային գործիքակազմ կիրառելով այսօր հասել եմ այն կետի, որի շրջանակներում իմ մեկ ամսվա շրջանառությունը գերազանցում է 50 միլիոն դրամը։ Իսկ իմ բիզնեսի հաջողության ամենակարևոր գրավականներից մեկը կայանում է նրանում, որ իմ եկամտի մեծ մասը ծառայում է կրկին բիզնեսի աճին եւ զարգացմանը։ Եվ այս ամենից հետո ես իհարկե կհերքեմ այն միֆը, համաձայն որի Wildberries-ում միլիոններ աշխատել հնարավոր չէ։ Պարզապես պետք է հասկանալ, թե ինչպես։